Բարև ձեզ, 168 TV-ի եթերում review-ն է, այսօր տեսակապի միջոցով զրուցելու ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող իրավաբան քաղաքագետ Ռոբերտ Մարկարյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Մարկարյան, մեր ժամանակ տրամադրելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մարկարյան, սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծած ռազմական գործողությունների արդյունքում Ադրբեջանը ամբողջովին օկուպացրեց Արցախի Հանրապետությունը եւ ցեղասպանության սպառնալիքի ներքո բռնի տեղահանվեցին արցախահայերը։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո դիվանագիտական ճանապարհով արդյոք հնարավոր էր պահել Արցախի այն հատվածը, որը մնացել էր եւ որտեղ բնակվում էին 120 հազարից ավելի խաղաղ բնակիչներ։ Որպես պատասխան ձեր առաջին կարծում եմ միանշանակ պետք է ասել, որ դա հնարավոր էր, այսինքն եթե այս իշխանությունները չլինեին եւ ճիշտ դիվանագիտություն օգտագործվեր կամ գործարկվեր Հայաստանի իշխանությունների կողմից, ունենայինք լավ դաշնակիցներ, կարողանայինք մեր դաշնակցական հարաբերությունները պահպանել մեր հարևան երկրների հետ առաջին հերթին ու նաեւ միջազգային հանրության հետ, մեր ձեռքում մնացած այդ չնչին լծակները կարողանայինք ճիշտ օգտագործել, չէր բացառվում, որ մենք կկարողանայինք գոնե այն ինչը, որ ունեինք մինչև պատերազմից հետո դեռ մնացել էր մեզ, դա կկարողանայինք պահել։ Բայց հիմնական խնդիրն այն է, որ ամբողջ այդ 44-օրյա պատերազմը, ինձ ես համոզված եմ հիմա, որ պիտի բերեր մեզ հանգեստներ այդ այստեղ, այսինքն պլան այդպես էր, որպեսզի ամբողջ Արցախ ամբողջությամբ պետք է հանձնվեր։ Մեր այսօրվա իշխանությունները դա չարեցին, քանի որ վերջում պիտի մեզ բերեին հանգեստներին այստեղ, սա էր հիմնական նպատակը, Արցախ ամբողջությամբ հանձնել։ Միայն դե գիտեք, այս ամբողջը այդ նոյեմբերի 9-ի համաձայնագրի ընթացքում տեղավորված լիներ կամ կարողանային մտցնել, դա շատ ավելի ցավալի կլիներ։ Ես կարծեմ դա փուլ-փուլ իրականացրեցին 3 տարվա կտրվածքով եւ մեզ այսօր կանգնեցրեցին այդ իրավիճակի դիմաց, որ ունենք հիմնականում Արցախը եւ գոնե եկել իրատես լինենք տեսանելի ապագայի համար, մենք պարտավոր ենք հաշվել այս իրողության հետ, որ կորցրել ենք Արցախը եւ չի լինելու Արցախի նախկին հանրապետությունը, որ ունեցել ենք մինչեւ արդվազը մինչեւ մի քանի օր առաջ, մի քանի շաբաթ առաջ դա գոյություն ուներ։ Ուրեմն միանշանակ այո, ես համոզված եմ, որ հնարավոր էր դիվանագիտական միջոցներով դա պահպանել, նույնիսկ մինչեւ վերջերս էլ պահպանելու հնարավոր էր պահպանել։ Վարդան Օսկանյանը մի քանի անգամ ի լայվերի ընթացքում ասեց, որ ինքը գիտի ինչպես կարելի անել, ուրիշները փորձեցին հասկացնել այս իշխանություններին, որ կարելի է ճիշտ դիվանագիտություն վարելով խնդիրը փրկել եւ գոնե ինչ-որ պիտավիճակում բեկում մտնել, փոփոխություն մտնել։ Սաոքսը դա տեղի չունեցավ, քիչ առաջ ասեցի ինչու, ես կարծեմ սա պլանավորված էր, որտեղ պիտի լիներ հանգենք այստեղ ու մեզ բերան հանգեստ շնչել։ Պարոն Մարկարյան, ում կողմից էր պլանավորված այս ամենը, ովքեր էին այս ամենի գլխավոր դերակատարները։ Ես կարծեմ հիմնականում Նիկոլ Փաշինյան եւ Ալիև այդ համաձայնությունը, որ կար, բոլորս էլ գիտենք, սա պայմանավորված պատերազմ 44-օրյա, հետո ժամանակի ընթացքում 44-օրյա, հետո մենք բազմաթիվ անգամներ նման պայմանավորված միջադեպեր, գործողություններ ունեցել ենք, օրինակ 2021 թվականի օգոստոսին, եթե չեմ սխալվում, օգոստոսի վերջին էր, որ այդ 20 կիլոմետրանոց հատված Իրան-Հայաստան ճանապարհին հենց այդպես պայմանավորվածությամբ հանձնեցին, հետո Հայաստանի գյուղեր ռազմական գործողությունների ընթացքում պայմանավորվածությամբ հանձնեցին, ու վերջում էլ ես չեմ բացառում, որ հենց սեպտեմբերի 19-ին սանձազերծված այդ շատ կարճ 1-2 օրվա պատերազմը, դա է պլանավորված պայմանավորված պատերազմը, որը պիտի հանգեցներ Արցախի ժողովրդի տեղահանությանը։ Այդ պատերազմի ընթացքում բնականաբար ժողովուրդը պետք է սկսեր վախենալ, սարսափել եւ Արցախից դուրս գային, քանի որ միայն դրա արդյունքում էր, որ հետո հոկտեմբերի 15-ին իր գահակալության այսպես կոչված տանամյակին Իլամարիևը կարող էր մուտք գործել Ստեփանակերտ եւ այսպես օխորտանքով Ադրբեջանի դրոշը բարձրացնել կամ Ադրբեջանի զինանշանը դնել Արցախի Ստեփանակերտի շենքերի վրա։ Սա պարզ է, որ եթե այդտեղ բնակչություն լիներ, գոնե եթե նույնիսկ մեկ Արցախից այդտեղ մնացած լիներ, այդքան հանգիստ Ալիևը դուխ չեր ունենալու գազմտել այդտեղ եւ նման վարչագիծյանի ցուցաբերել կամ այդ դրոշը կանգնեցնել Ադրբեջանին այդտեղ։ Ես այդ բոլորը պայմանավորված կերպով իրականացվել են, քանի որ դա պետք է արվեր, ըստ ասած հաջողանալու Ալիևի համար, եւ դրա դիմաց Նիկոլի Մարկարյանի Նիկոլ Փաշինյանը հավանաբար միշտ որ թղթի կտոր ստանալու խաղության պայմանագիր կամ համաձայնագիր ամբաներկով, որ ցավալին են, որ դա էլ խուսափում է Ադրբեջանը մեզ տալուց եւ փորձում է ինչքան կարող է դեռ ավելի ինչ որ բաներ փոկել Նիկոլ Փաշինյանից, այդ միած թղթի կտորը գցելու Նիկոլի դիմաց, որը գիտենք վերջնաշոր դա որովիցը արժեք ունի ցանկացած ժամանակ Ալիևը կարող է պայմանավորվածությունները խախտել այդ խաղության համաձայնագիրն է նետել աղբամանը եւ նպատակներ իրականացնել նաեւ Հայաստանի տարածքների կապակցությամբ։ Բայց այսօր ձեր կարծիքով, պարոն Մարկարյան, որքանով է Ադրբեջանը ցանկանում այդ խաղաղության պայմանագիրը ստորագրել, դա պետք է Ադրբեջանին։
Նրանց հիմա այս պայմանում պետք չունի, որտեղ նրանք հաղթողի դերի մեջ են, այդ խաղաղության համաձայնագիրը Նիկոլ Փաշինյանին է պետք, քանի որ նա է պարտված այս պարտված կողմ այս պատերազմում, և նա է փորձում ամեն կերպ այդ համաձայնագիր ունենալ, որպեսզի կարողանա այդ համաձայնագրի ուժով գոնե մի տեղ, այսպես ասած, գուցահար և հին կանգնացներ կամ այդ ախորժակ այդպես հագեցնել և ասել չենք ավելի չի կարելի, այդ վրա հիմք տարայեցնելով կարողանայինք մի բան ձեռք բերել, ու նաև արդարացնել այդ ամեն ինչը, որ այս 5 տարվա ընթացքում, մասնավորապես վերջին 3 տարվա ընթացքում 44-օրյա պատերազմից հետո մենք կորցրել ենք։ Ամբողջ ամեն ինչը միայն այդ խաղաղության թղթի դիմաց է եղել, գիտեք, երբ որ նայում ենք Արցախի կորուստը, 5000 երկրածարդների կորուստը, մեր ամբողջ արժանապատվության ոտնատակ լինելը միջազգային հանրության մոտ, պարտված պետության, այսպես ասած, վարկ ձեռք բերելը միջազգային հանրության մոտ, այդ ամենի դիմաց Նիկոլը կարող է ստանալ միայն մեկ խաղաղության համաձայնագիր և այդ ամենը արդարացնել դրանով։ Եթե այդ խաղաղության համաձայնագիրն է չունենա, այդ ամբողջ անիմաստ է և ամբողջ ոչինչ բան չունի ներկայանալու այդ ամեն կորուստների դիմաց, որին կպատճառել է մեր ժողովրդին կամ Հայաստանին։ Հետևաբար այդ խաղաղության համաձայնագիրը Նիկոլին է ավելի շատ, Նիկոլ Փաշինյանին ավելի շատ անհրաժեշտ։ Բայց ես չեմ կարծում Ալիևին դա այդքան է դիմա անհրաժեշտ է, քանի որ այդ խաղաղության համաձայնագրին հասնելով ինքը պարտավորվելու է իրան մի քիչ սահմանափակել իր ախորժակը, բայց գիտենք, որ ինքը չի սահմանափակվելու Զանգեզուրի նկատմամբ, Զանգեզուրի այսպես կոչված միջանցքին է ցանկանում տիրանալ, Սյունիքի նկատմամբ հավակնություններ ունի, Գեղարքունիքի նկատմամբ հավակնություններ ունի, ամբողջ մեր տարածքի անդո, գիտենք, արդեն էլ պատվելու բան չի, բոլորս գիտենք, մեր ամբողջ Հայաստանի այդպես ասած տարածքի կապաշապի հավակնություններ ունի։ Շատ բնական է, որ ինքը շատ էլ չի ձգտում այդ խաղաղության համաձայնագրին, փորձի ինչքան կարող է ժամանակ շարել, ինչքան կարող է դրա դիմաց Նիկոլից ինչ կարող է ստանալ, և եթե վերջում արդեն տեսավ հնարավոր չի այլևս որից է բան ստանալ, գուցե միջազգային հանրության ճշմարտ կամ ինչ-որ հանգամանքներ ներքո կպարտարվի այդ թուղթը ստորագրել, բայց ես չեմ կարծում, որ դա շատ մոտիկ ապագայում է լինել։ Սեպտեմբերի 28-ին Արցախի տեղեկատվական շտաբը հայտարարություն տարածեց, նշելով, որ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը ստորագրել է փաստաթուղթը ստվորի 2024 թվականի հունվարի 1-ից։ Արցախի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ, հետևաբար լուծարվում են Արցախի բոլոր պետական մարմինները։ Այս փաստաթուղթը որևէ մեկը չի տեսել, իսկ Արցախի Հանրապետության սահմանադրությամբ նախագահը նման լիազորություններ չունի։ Այս փաստաթուղթը իրավական որևէ ուժ կարող է ունենալ։ Չեմ հասկացում, որ չունի, որովհետև ես մեկն էլ կարծում եմ հավատացած չի, որ այդ փաստաթուղթ կարող է ուժ ունենալ։ Բազմաթիվ իրավաբաններ, սահմանադրագետներ, ավելի լավ փորձագետներ այս վերջին օրերի ընթացքում խոսել են այդ մասին, որ այդ փաստաթուղթը ընդհանրապես իրավական ուժ չունենալ։ Բայց ամենատրամաբանական պատճառը դա է, որ Արցախի Հանրապետությունը չի ցանկանում ինչ-որ անձի կողմից կամ որևէ հանրապետության նախագահի հրամանակով հնարավոր լինի դա կազմալուծել։ Դա ժողովրդի կողմից ընտրված հանրակրվեի կողմը արդյունքում հռչակված, ուրեմն իր պետականությունը, հանրապետությունը, որը միայն կարող է լուծարվել ժողովրդի ընտրյալ պատգամավորների կողմից, որը տվյալ դեպքում ազգային ժողովն է։ Բայց որքան գիտենք, Արցախի ազգային ժողովը նման ինչ չի գումարել, նման քննարկում չի ունեցել, նման որոշում չի կայացրել, և շատ պարզ է, որ այդ փաստաթուղթը իրավական ուժ չի կարող ունենալ։ Ես որքան էս հետևում էի այսօրվա լրատվոսին, այդպեսի բան կա, որ հիմնականում իրենքը ստորագրելու պահին հավանաբար Սամվել Շահրամանյանը գիտակցել է, որ դա իրավական ուժ չունի, բայց դա մի ինչ-որ պարտադրանքի տակ է եղել, նույնիսկ Ադրբեջանը հավանաբար գիտի, որ դա իրավական ուժ չունի, այսինքն դրանով ամեն դեպքում որիսը բան չի լուծարվելու, տեսնենք նույն մարդիկ հիմա եր Հայաստանում են, ցանկացած պահի կարող են ազգային ժողովի նիստ գումարել Հայաստանում, թեև Արցախի հողի վրա չեն, բայց կարող են Արցախից նիստ գումարել, իրենց նիստերը գումարել, որոշումներ կայացնել, ամեն դեպքում իրենց գոյությունը կարող են պահպանել, այսինքն մի փաստաթղթի ստորագրման դա հնարավոր չի դառնալու։ Ավելի շուտ դա գուցե Ադրբեջանին քարոշական առումով էս հակված ամ այդ տեսակետի, որ քարոշական առումով էր Ադրբեջանին պետք, որպեսզի կարողանա այդպես ասած մի տեսակ հոգեբանորեն ազդել մեր արցախցիների վրա, ժողովրդի վրա, հայկական հատվածի վրա, որ տեսեք այդ պետականությունը, որ դուք ունեիք, ես հասամ դրա կազմալուծմանը։ Բայց բոլորս այո, ես կարծում եմ դա իրավական ուժ չունի, բայց դա իրավական ուժ չունենա մինչև այն ժամանակ, որ մենք փորձենք գործնական քայլեր ձեռնարկենք, այսինքն եթե Արցախի ազգային ժողովը որից է միշտ չկայացնի կամ որից է որոշումները չլինեն կամ այդպես պետական կառույցները, որոնք հիմա փոխադրվել են Հայաստանից, ինչ որ գոնե խորհրդանշական սիմվոլիկ կերպով իրենց գործունեությունը չշարունակեն, երկարատևում այդ իրավական ուժը ցավոք սրտի կարող է ինչ որ տեղով նաև իրականություն դառնալ։
Հետևաբար ես կարծում եմ պետք է դրա համար որ իրավական ուժ չստանա ամեն դեպքում այդ փաստաթուղթը, պետք է գործնական քայլեր ձեռնարկել, գոնե ազգային ժողովի նիստեր գումարել, հրամանագրեր գուցե հրապարակել։ Պետք է ասենք, կարծում եմ առաջիկա օրերին տեսենք Արցախի պետ իշխանությունները ինչ որոշում են կայացնում, ինչ ընթացք ունենա Հայաստանը։ Սեպտեմբերի 19-ի ռազմական գործողություններին հաջորդող տարբեր օրերի ադրբեջանական կողմից գերեվարվեցին Արցախի նախկին նախագահները, նախկին պետնախարարը, նախկին արտգործնախարարը, պաշտպանության բանակի նախկին հրամանատարը, պաշտպանության բանակի նախկին հրամանատարի տեղակալը եւ տասնյակ քաղաքացիներ։ Նրանք այս պահին գտնվում են ադրբեջանական բանտերում, կալանավորված են բոլորն էլ։ Պարոն Մարգարյան, նրանց հայրենիք վերադարձնելու համար այսօր Հայաստանը ինչ պետք է անի։ Դժվար հարց է, որովհետև գիտեք, այդ իրավիճակով մենք հայտնված ենք այն իշխանությունները, որոնք կան Հայաստանի իշխանության ղեկին կանգնած մարդիկ, ցավոք սրտի չեմ կարծում, եթե նույնիսկ լծակներ ունենան, կփորձեն այդ լծակներից օգտվել այս պահին այդ քայլին գնալու համար։ Բնականաբար այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, անկախ իրենց հանգամանքից, որը զբաղեցրել են, համարվում են նաև Հայաստանի արդեն քաղաքացիներ, նաև հայեր ինչ որ կերպով, իր Հայաստանի Հանրապետության իշխանությունները պարտականություն ունեն անկախ իրենց քաղաքական Հայաստանից, որ կարող ունենան պարտականություն են պաշտպանել։ Բայց մենք տեսնում ենք այս վերջին ամսվա ընթացքում կամ շաբաթվա ընթացքում բացառապես գործնական քայլեր գոնե տեսանելի են, որ մենք տեսնենք տեղի չի ունեցել, բավարարվել են միայն հայտարարությունները կատարելով, եւ շատ պարզ որ այդ հայտարարությունների արդյունքում Ադրբեջանը ԵՊՀ-ից ասած բարձրացնելու Նիկոլ Փաշինյանի կատարած հայտարարությունից կամ Արարատ Միրզոյանի եւ նախագահներին հետ վերադարձնի։ Նրանք փորձելու են ցուցական դատակարարություններ կազմակերպել, հնարավորինս փորձելու են քարոշական առումով դա չարաշահել ընդդեմ մեզ Ալիևը։ Եվ վերջում հիմա գուցե ինչ որ պարտադրանքի ներքո ինչ որ ներում, այսպես կոչված ճնորելով նրանց հետ վերադարձնի, բայց մինչև այդ նա փորձելու է առավելագույնս քարոշական առումով այդ լծակը, որ իր ձեռքում ունի, օգտագործել։ Անշուշտ միակ մեկը, որ հիմա կարող է ինչ որ քայլ ձեռնարկել, դա Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Օրինակի համար, գործնական քայլը, որ կարող է ինձ ձեռնարկել, բոլոր շփումները ադրբեջանական կողմի հետ դադարեցնելներ, օրինակ եմ ասում, եթե իսկապես ազգային իշխանություններ լինեին Հայաստանի Հանրապետության ներքին, հայտարել, որ մենք որևից այլևս փաղության բանակցություն չենք վարում, չենք գնում առաջ, մինչև մեր նախագահները չվերադարձեն եւ պայման դրվել, օրինակ խաղաղության համաձայնագիրը ստորագրելու կամ բանակցություններ վարելու համար նախագահների ազատ արձակումը կամ Արցախի ռազմական ղեկավարության գերեմուտկերության մեջ հայտնված ղեկավարության վերադարձը լիներ Հայաստան։ Դա կարող էր միակ բանը, որ հիմա ունի Հայաստանի իշխանությունների ձեռքում, այդ խաղաղության այսպես կոչված համաձայնագիրը եւ դրա շուրջ տարվող բանակցություններն են ադրբեջանական կողմից։ Բայց ես էլ գիտեմ, դուք էլ հավանաբար գիտեք, որ իրենք այդ լծակը չեն օգտագործել, հետաբար նստել մտածել, որ կամ ակնկալիք ունենալ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ինչ-որ քայլեր է ձեռնարկելու նախագահների վերադարձնելու համար, դա չի անելու։ Մասնավորապես, որ ես համոզված եմ հիմա այս իրավիճակում նախագահների կամ Արցախի այդ էլիտայի ռազմաքաղաքական ղեկավարության Ադրբեջանի բանտերում մնալը շատ ավելի հաճելի է Հայաստանի իշխանությունների համար, քան նրանց Երևանում լինելը, իրենց քթի տակ լինելը, որը վստահաբար իրենց համար դա հաճելի չի լինելու։ Հետաբար ես կարծում եմ, նրանք անելու են ամեն ինչ, որպեսզի դեռ ինչ որ տևական ժամանակ Արցախի ղեկավարությունը մնան Բաքվի բանտերում, միջև ժամանակ երբ իրեն կարողանան իրենց ծև գործը ստեղ ավարտին հասնել Ալևի հետ միասին, իսկ հետո ինչ որ ձևով գուցե չգիտեմ քայլեր ձեռնարկեն, որպեսզի այս հարցը փակվի։ Հայաստանի իշխանության տարբեր ներկայացուցիչներ, այդ թվում նաև արտգործնախարարը տարբեր առիթներով հայտարարում են, որ Ադրբեջանը պատրաստվում է Հայաստանի դեմ ռազմական ագրեսիա իրականացնել։ Այսօր ձեր կարծիքով, պարոն Մարգարյան, սա որքանով է հնարավոր եւ դրա համար ինչ նախադրյալներ կան։ Այդ ցանկությունը Ադրբեջանի մոտ միշտ գոյություն ունի, այսինքն նրանք փորձում են ամեն գնով հասնել իրենց նպատակներին։ Եթե կարողանան դա առանց արյունի թափելու անել, առանց պատերազմի անել, բնականաբար դա իրենց համար ավելի ձեռնտու է, այսինքն կարողանա խաղաղ միջոցներով Զանգեզուրի միջանցքը բացել այն ինչի, որ իրենք ցանկանում են հասնել, դա իրենց համար ձեռնտու է եւ ցանկալի է, բայց եթե չկարողանան դրան հասնել, չի բացառվում, որ նաեւ այո ռազմական գործողությունների ձեռնարկեն իրենք շարունակաբար փոխում են պլան B-ի գոյության մասին, որ ունեն։ Եվ ես կարծում եմ իրենք հիմա պատրաստվում են տարածաշրջանում ինչ-որ լարվածություններ սկսվելու։ Եթե ասենք Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունը, որ ցույց արդեն 12 օր առաջ սկսվեց, եթե հանգածված մի արած է, դա ձգձգվի եւ քաշվի դեպի մեր տարածաշրջան, այսինքն հաջողվի Իրանին, իրենց հաջողվի այդ ծրագրի արդյունքում Իրանին ներքաշել պատերազմի մեջ, եթե Իրանը սկսի զբաղվել այդ հարցով,
Դա կլինի ամենաձեռնտու իրավիճակը, պայմանները կստեղծի Ադրբեջանի համար ռազմական գործողությունները սկսելու, ես չեմ բացառում, եթե այդպիսի մի բան տեղի ունենա, Ալիևը վայրկյան չի սպասելու եւ հարձակում իրականացնելու Հայաստանի սահմանների դեմ։ Հայաստանի իշխանությունները, եթե այդ մասին խոսում են, վստահ իրենք գիտեն, իրենց զգուշացել են, հավանաբար իրենք գիտեն նաեւ արևմտյան այն պլանների մասին, որոնք հիմա կան Իրանի դեմ, եթե հետևեք այդ վերջին զարգացումներին, որ կա Իսրայել-Պաղեստինյան, ամեն կերպ իրենք փորձում են Իրանի մի տեսակ ներքաշել, փորձում են ամեն ինչը կապել Իրանի անվան հետ, Լիբանանի Հիզբուլլահին քաշելով այս պատերազմի մեջ, մի տեսակ նաև Իրանին ներքաշել, Իրանը փորձում է առայժմ հեռու պահել իրեն, փորձում է դիվանագիտորեն խնդիրը մի տեսակ կարգավորել, չներքաշվել այս խաղի մեջ, բայց եթե հանկարծ իրավիճակը սրվեց, ասավ այն կետի, որ Իրանը չունեցավ որևիցե այլ հնարավորություն, բացի այն, որ ռազմական գործողությունների մեջ մտնի, այդ դեպքում իսկական նպաստավոր պայմանները կստեղծվի Ալիևի համար, նրանք հենց դրան են ստանում սպասում։ Այժմ միակ զսպող օղակը, որ կա Ադրբեջանի համար այս տարածաշրջանում, որ ցույց չի տալիս Ալիևը ռազմական գործողությունները սկսի, դա իրանական գործոնն է, որի ինքը մտահոգ է, որոնք հստակորեն իրենց կարմիր գծերը նշել են Հայաստանի հետ տարածքի կապակցությամբ, բայց եթե ասենք Իրանը արդեն իսկ զբաղված լինի մեկ այլ հարցով, իր անդագորացային այլ խնդիրներ ունենա, ներկայացված լինի պատերազմի մեջ, բնականաբար Հայաստանը դառնալու է արդեն կարևորության երկրորդ տեղն է զբաղեցնելու Իրանի համար, եւ այդ դեպքում ես չեմ բացառում, որ Ալիևը, այո, այդ դեպքում պատերազմի վտանգը շատ լուրջ է լինելու մեզ համար, ես հույս ունեմ, որ դա չի լինելու, բայց ամեն դեպքում մենք պետք է շարունակաբար պատրաստված լինենք դրա համար։ Հոկտեմբերի 5-ի Նիկոլ Փաշինյանը Գրանադայում միակողմանի ստորագրեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու փաստաթուղթ, այդ հանդիպմանը Ալիևը հայտարարել էր, որ չի գնալու։ Դրանից հետո Շառլ Միշելը երկու կողմերին, Նիկոլ Փաշինյանին եւ Ալիևին, հրավիրեց Բրյուսել հանդիպման, հայկական կողմից արդեն հաստատել են, որ այդ հանդիպմանը գնալու են։ Ինչ ակնկալիքներ ունեք բրյուսելյան հանդիպումից։ Այսինքն Ալիևի վարկագիծը նկատի առնելով, ես վստահ եմ, որ միշտ Բրյուսել մեկնել, ինչը դեռ փորձելու ինչ որ բաներ ստանալ Նիկոլ Փաշինյանից։ Եթե նայեք հոկտեմբերի 5-ի ուրեմն այդ Գրանադայում կայանալիք նիստից առաջ, Ալիևի ինչը ստացավ մեզանից, ստացավ նախագահներին, կարողացավ կանանավորել նրանց, ստացավ Արցախի հայաթափմանը, եւ ես կարծում եմ դրանք են նվերներն էին այն պայմանավորվածությունները, որ Նիկոլ Փաշինյանը կատարեց, որպեսզի Ալիևը գնա Գրանադայում, ինչ որ թուղթ կարողանան այնտեղ Իրանից առնեն, հենց այնպես, որ ինքն է պաշտոնապես ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որցել տեսախցիկների առաջ գոնե Ալիևին պարտադրել, որ այդ արի, որ ինքն է ճանաչում է հստակ քառակուսի կիլոմետրերով Հայաստանի տարածքային ամբողջականությունը, եւ ինչ որ գրավոր թուղթ Իրանից առնեն, որպեսզի խնդիրը փակվի։ Բայց ես կարծում եմ Ալիևը շատ ավելի ճարպիկ է նրանից, որ ծուղակը ունի, քանի որ եթե այդ թուղթը ստորագրեց եւ այդ հայտարարությունը կատարեց, ինքը Նիկոլին այդքան չի գիտակցում, Նիկոլին գիտակցում է, որ պետք է այդ քայլին գնա, ինչ որ Նիկոլը չգիտակցի, ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ալիևը խուսափելով այդ նման հայտարարություն կատարելուց, տեսանք իր այնինչը, որ պիտի ստանար, ստացավ, եւ վերջի փուլում որ պարկյանին ասել, որ ես չեմ գալիս, ու չգնաս, չմասնակցեց այդ ուրեմն միջոցառմանը։ Նիկոլ Փաշինյանը միակողմանի մի քանի օր մասնակցությամբ ինչ որ փաստաթուղթ ստորագրեցին, բայց հետո ինքն էլ եկավ համերգում, նստեց, ասեց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունները երկվորյակներ են, առանց մեկը մյուսը չի կարող իրականություն դառնալ, եւ դրանով ինքը անուղակի կերպով հաստատեց, որ այն ամբողջ հայտարարությունները, որ Գրանադայում կատարվել էր, անիմաստ են, որովհետեւ իրավական ուժ չունեն, այնինչ որ իրենք փորձում են ներկայացնել որպես հաղթանակ, իրականության ոչ մի հաղթանակ էլ այդ առումով չի եղել, եւ ամբողջ ամեն ինչը պայմանավորված է Ալիևի հայտարարությամբ, որը նա չի կատարում։ Բրյուսելում հիմա առայժմ այդ նախանձումը նախատեսված է, բայց ասում եմ, մինչեւ այդ Ալիևը փորձելու դեռ ինչ որ բաներ ստանալ, Նիկոլի չգիտենք, ինչ գուցե մի դասի կապակցությամբ ինչ որ պայմանավորվածություններ ստանալ, եթե դրանք ստանա, գուցե գնա, բայց եթե Պարեջի Պարկյանին դեթե կարող է այլ ինչ որ բաներ Նիկոլից ստանալ, հավանաբար այդտեղ է նույնիսկ չի գնալու կամ գնալու դեպքում խուսափելու այն, ինչ որ հստակ որոշումներ կամ փաստաթղթեր ստորագրելուց, եւ այսպես դգդգելու է խաղաղության համաձայնագրի ստորագրում։ Պարոն Մարկարյան, ձեր կարծիքով Մոսկվա, Վաշինգտոն, Բրյուսել այդ հարթակներում ինչ են առաջարկում Հայաստանի իշխանություններին, եւ հակառակը Հայաստանի իշխանությունները այդ հարթակներում ինչ են առաջարկում։ Ես դժվար կարող եմ մեր կուլիսների եղածների մասին տեսակետ հայտնել, ինչ առաջարկվում,
Կարծեմ հիմա հստակ առաջարկները այդ իմաստով այն ինչն է, որ դրված է սեղան, այսինքն խաղաղության համաձայնագրի հասնելը, սահմանագծում սահմանազատում այդ տարածքային ամբողջականությունը ճանաչելը։ Բոլորն են խոսում են այդ մասին, թե եվրոպական կողմ, արևմտյան կողմը, թե ռուսական կողմը խոսում են այդ խաղաղության համաձայնագրի ստորագրման մասին, կարծեմ բոլորն էլ հակված են նրան, որ այս տարածքը վերջապես պետք է հակամարտությունը մի տեղ վերջանա եւ այս իրավիճակի ձգձգելը կողմերի համար նպաստավոր չէ, ասես ոչ մի ինչքան շուտ ձերբազատվել այս հայկական հայ-ադրբեջանական գուցե հակամարտությունից։ Թե ինչ կարողանան պարտադրել, դժվար է ասել։ Նիկոլ Փաշինյանը ասել, ինչ որ պետք է տար, արդեն հստակորեն ասել է, Արցախը պիտի ճանաչեր Ադրբեջանի մաս ճանաչել է, տվել է Արցախը պետականության լուսարմանը համար փող է պատրաստել։ Միակ բանը, որ առայժմ դիմադրում է, դեռ չի տվել, գուցե այդ միջանցքը, հիմա գուցե այդ միջանցքի հարցն է դրված սեղանի վրա, որի շուրջ բանակցություններ է գնում, ինչ որ ձևաչափով կարողանան դրան հասնել, այնպես որ ասենք Իրանը գուցե չխանգարի այդ գործոնի միջանցքի ստեղծմանը, կարողանան դրան հասնել։ Ես դժվարանում եմ անկեղծ ասած հիմա հստակացած ինք ռուսական կողմը ինչ ասում, արևմտյան կողմը ինչ ասում, բայց կարևորը նրանց ասածը չի, կարևորը որ Նիկոլը եւ Ալիևը ինչպեսի պայմանավորվածություններ ունեն։ Նիկոլը ոչ մի լծակ չունի իր ձեռքում, չբոլորիս համար արդեն պարզ է, փորձում է մի օր արևմուտք, մի օր Ռուսաստան ինչ որ բաներ նրանց հովանու տակ հայտնվելով ինչ որ բաներ շահել, բայց Ադրբեջանի ձեռքում ունի բոլոր լծակները եւ Ալիևը կարողանում է լավագույնս այդ լծակներից օգտվել։ Տեսնում ենք, երբ պետք է գնում է Արևմուտք, Բրյուսելու, Պրահայում հասնում այն ամեն ինչին, որ ինքն ուզում է։ Պրահայում է դե Նիկոլին պարտադրեցին, որպեսզի տարածքային ամբողջականությունը ստանացի, ուրեմն Ադրբեջանի եւ Արցախը թողնի Ադրբեջանի կազմի մեջ, բայց հիմա այնպես որ եթե նայեք ադրբեջանական դրատապամիջոցների սկսում են ծաղրել Նիկոլ Փաշինյանի այն արարքը, որ չի գնացել ԱՊՀ-ի նիստակական ժողովի մասնակցել, իսկ այսօր գնացել է Ֆրանսիա, մի տեսակ իրենք հիմա փորձում են խաղակարտ օգտագործել, որ հակվում են դեպի Ռուսաստան, Ռուսաստանի ցիրաշտայելով փորձում են Նիկոլին ինչ-որ բաներ մյուս կողմից պարտադրել։ Դե ասում եմ, իրենք այս լծակները կարողանում են օգտագործել Նիկոլին, բայց ցավոք ստի մենք լծակներ ընդհանրապես չունենք, թե լծակն էլ որ մնացել է մեր ձեռքում, Նիկոլը չի կարողանում ճիշտ ճերի օգտագործել։ Ադրբեջանի նախագահի ներկայացուցիչ Ամիր Բեկովը BBC-ին տված հարցազրույցում ասել է, որ Ադրբեջանը Սյունիքը ճանաչում է որպես Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք և խոսելով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից ասել է, որ Հայաստանը չպետք է այդ միջանցքի բացման գործընթացը ձգձգի, քանի որ Ադրբեջանը ակնկալում է, որպիսի հստակ մեխանիզմներ լինեն, որոնք կերաշխավորեն իրենց ուղևորների տեղափոխությունը Ադրբեջանի որևէ կետից դեպի Նախիջևան և հակառակ ուղղությամբ։ Նաև հավելել է, որ եթե Հայաստանը չցանկանա այդ միջանցքը բացել, ապա իրենք ճանապարհը կբացեն Իրանի հետ։ Ադրբեջանի այս ներկայացրած պահանջները ինչ նպատակներ են հետապնդում։ Այսինքն այդ Իրանի սպասվող ճանապարհի մասին մի քիչ էլ համար անհասկանալի է, որովհետև Իրանի ճանապարհը հիմա էլ գոյություն ունի, ոչ թե հիմա գոյություն, այլ 30 տարի գոյություն ունեցել, արդ Ադրբեջանը Նախիջևանի հետ կապել է Իրանի տարածքով անցնող ճանապարհով։ Հիմա այն ինչ որ պայմանավորվել են, որ կառուցեն, դա գուցե մի քիչ ավելի նորոգված, ավելի այսպես արդյականացված ճանապարհներ են, հնարավորություններ են, որ պետք է ստեղծի։ Հետևաբար այն ինչ որ պրոֆես Պլամբիանը ներկայացնում է, չեմ կարծում դա Իրանի ճանապարհով անցնել է, դա իրանք այդ խաղը խաղում են, որպես Իրանին վստահեցնեն, որ եթե Հայաստանի ճանապարհով չանցնի, մենք կգանք ձեր ճանապարհով կգնանք, բայց կարծեմ իրանական կողմն էլ հասկանում է, որ դա այդ իմաստով այդքան էլ ուրեմն իրավական ուժ ունի, չի կարող այսպես ասած դրա վրա դա չի կարելի հիմք տարայեցնել։ Այն որ նման հայտարարություններ կատարում են, հետաքրքիր է, որտեղ հիմա հայտարարում են, որ Սյունիքը ճանաչում են որպես Հայաստանի սովերեն տարածք, ինքնիշխան տարածք, բայց միևնույն ժամանակ Ալիևը կանգնում է եւ շատ-շատ հաճախ հենց նույն Սյունիքը եւ ոչ միայն Սյունիքը, այլ շատ ավելի տարածքներ անվանում է որպես արևմտյան Ադրբեջան, որպես Ադրբեջանի պատմական տարածքներ։ Նրանք մի տեսակ փորձում են այսպես խաղ խաղալ, թե ճանաչում են, եթե սպառնալի կպահում են մեր գլխին, որ եթե այդ միջանցքը չտաք Սյունիքով կամ ուրիշ ճանապարհով այդ միջանցքը չբացվի, մենք պատրաստ ենք այլ ճանապարհներով այդ միջանցքը բացել։ Ես կարծում եմ հիմնականում իրենց մոտեցումը, որ ունեն Հայաստանի տարածքների կապակցությամբ, դա թաքուն չէ, գուցե նման հայտարարություններ կատարում են մի տեսակ միջազգային հանրությանը ավելի չգրգռելու համար այս հարցում, լծակ չտալու միջազգային հանրությանը, որպես իրենց դեմ հայլեր ձեռնարկեն, ասենք պատժամիջոցներ կամ քննադատության տիրակ դարձնեն Ադրբեջանին, բայց ես կարծում եմ իրենք իրենց հիմնական նպատակը, որ ունեն այո Սյունիքը գրավելն է, նաև Գեղարքունիքը գրավելն է, մեր տարածքները գրավելն, ընդհանրապես այդ տարածքները, որ իրենք որպես արևմտյան Ադրբեջան են ներկայացնում։
Հայաստանի իշխանությունները ամբողջ աշխարհին ներկայանում են որպես ժողովրդավարության բաստիոն, սակայն մենք տեսնում ենք, որ այսօր տարբեր ռազմական ու քաղաքական գործիչներ գտնվում են բանտերում՝ Արմեն Աշոտյան, Յուրի Խաչատրով, Նարեկ Մանյան եւ այլ։ Այս քաղաքական եւ ռազմական գործիչներին բանտերում պահելով իշխանությունները ինչ նպատակ են հետապնդում եւ ինչ խնդիր են լուծում դրանով ձեր կարծիքով։ Բնականաբար մարդկանց լրացնելու նպատակն է առաջին հերթին դրված սեղանի, այսինքն նրանք փորձում են ովքեր որոնք ունեն լծակներ իրենց դեմ պայքարելու համար, ունեն լծակներ, որոնք կարող են բարձրացնել այ հարցերը եւ ճիշտ հաղթել միջազգային հարության մեջ, նաեւ Հայաստանի ներքին դաշտում կարող են նման աշխատանք տանել, փորձում են ամեն կերպ կեղծ ցինցու գործեր կարելով նրանց լրացնել, որ ժողովրդաբարքը բաստիոնը դարձա միայն Նիկոլը եւ իր շրջապատի թիմակիցները կարող են այդ դրան հավատալ ու նաև այն մարդիկ, ովքեր արևմուտքում նստած հովանավորում են կամ աջակցում են Նիկոլ Փաշինյանին։ Այդ ուղղությունը, որ այսօր մենք Հայաստանում դրա ականատեսնենք, վկայում այն մասին, որ թափես նման բաստիոն գոյություն չունի ժողովրդավարության, այնինչ որ Նիկոլը ստեղծել է, շատ ավելի սարսափելի կամ բաթն է, անգամներ ավելի բաթ է նրանից, քան ինքը, այսպես ասած, տարիներ շարունակ քննադատում է եւ դրա մեջ մեղադրում է նախկին իշխանություններին Հայաստանին։ Ես դատելով գոնե կարող ենք ասել, որ նախկինում այսքան քաղբանդակյալ չի եղել, որի ցանկը նման քանակությամբ քաղբանդակյալը մենք չենք ուղացել քաղաքական հայացքերի պատճառով, մարդիկ չեն եղել բանտերում, պալատակների չեն ենթարկվել, չեն ծեծվել տողոսներում, բայց այդ ամեն ինչը տեղի էր ունում Նիկոլ Փաշինյանի օրոք Հայաստանի այսպես կոչված ժողովրդավարական բաստիոն հռչակվելու ժամանակաշրջանում։ Հիմնականում ասում եմ, նպատակը նույնն է, այդ մարդկանց հասարակությունից մեկուս հասնելն է, հեռու պահելն է։ Հիմնականում ամեն մեկը վերջնասով տարբեր, Արմեն Աշոտյանին մեկ այլ նպատակով, Նարեկ Մարյանին մեկ այլ նպատակով, ասենք Տաթև Վիրավյանին մեկ այլ նպատակով, Յուրի Խաչատրովին մեկ այլ նպատակով, վերջապես ամեն մեկի համար ունենք ինչ որ պատճառ նրանց լրացնելու համար եւ փորձում են այդ միջոցով լրացնել։ Նաեւ Արցախն է, Արցախի ղեկավարությունը բացի բանտերում պայելով, դա էլ այս կայդը նույն ըստ ասած շրջանակում ներառ է։ Ձեր ամբողջ հարցազրույցի ընթացքում նշեցիք, որ Ադրբեջանի թիրախում այս պահին Հայաստանն է, նա փորձելու է ստանալ Նիկոլ Փաշինյանից առավելագույնը, այժմ Գեղարքունիքը, Վայոց Ձորը, Սյունիքը, առհասարակ ամբողջ Հայաստանը թշնամու թիրախում։ Այս ամենը կանխելու համար ինչ քայլեր է անհրաժեշտ անել եւ այնպիսի քայլեր, որոնք իսկապես արդյունք կտան։ Այս միակ եւ առաջիկ հայրը, որը պետք է կիրականացվի անհապաղ Հայաստանը, դա իշխանափոխությունն է, որտեղ այս իշխանությունների օրոք բան չի փոխվել։ Ինչ ճանապարհով եք պատկերացնում իշխանափոխությունը, պարոն Մարգարյան։ Մենք տեսանք, որ մարդիկ դուրս եկան փողոց, սակայն Հայաստանում իշխանափոխություն տեղի չունեցավ։ Գիտեք, այդ իշխանափոխության թեման բավական բարդ հարց է, եթե իմանալ ինչպես կարելի իշխանափոխություն անել, հավանաբար մեկին կասեի, որ գնա այդ ձևով իշխանափոխություն իրականացնի, դա ծապազանց բարդ process հատկապես, որ մենք պիտի իմանանք, որ գործն է Նիկոլ Փաշինյանի հետ, որը գիտի այդ բոլոր մեթոդները, բայց ոչ թե միայն ինքը, այլ այն ամբողջ խորհրդատուները կամ գործակալական ցանցերը, որոնք իրեն շրջապատել են, իշխուժը կան, այսքան ժամանակ իրեն աջակցել են 2018 թվականի իշխանափոխությունից հետո եւ իրեն պահել են իշխանության միջև այսօր, շատ բարձ է, որ բոլոր այդ մեթոդներին իրենք տիրապետում են, դուք ցանկացած ձևը, որ փորձեք մոտենալ, ինքը ունի դրա, այսպես ասած, հակադարձելու քայլը։ Տեսած չէ Երևանի ընտրությունների կապակցությամբ ինչ եղավ։ Իրենք ամբողջ Երևանով պարտեցին, չկարողացան բավարար ձայներ հավաքել, բայց նույն այդ պարտությունը ինձ համար վերածեցին հաղթանակի, ելի իրենց մարդը մնաց քաղաքապետի պաշտոնում։ Սա ամենափոքր, այսպես ասած, գուցե մի հատ օրինակն է, որ այս մարդիկ ունեն ամեն տարբեր տեսակի լծակներ եւ մտածված կերպով կարողանում են քաղել։ Չափազանց բարդ հարց է Հայաստանում իշխանափոխություն իրականացնելու հարցը, մտածել, որ միայն Նիկոլին կարելի է փողոցով վերացնել, ես կարծում դա չի լինելու։ Գիտեք, ինքն ասում է ժողովուրդը, երբ որ պահանջի ես կգնամ, բայց ոչ մի անգամ չի ասում, որ այդ ժողովուրդը հասցելով ինչ հասցանում։ Խոսում եմ անորոշ հասկացության մասին, որ այդ ժողովուրդը, չգիտենք ով է, 10000 մարդ, 20000 մարդ, 100000, 200000, 1 միլիոն։ Մի քանի առաջ հայտ մամիջանյանը կասեմ ճիշտ էր ասել, որ 1 միլիոն մարդ էր գա փողոց, Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տալու, վերջնասով ասելով 1 միլիոն էլ կա, որ տունը նստած ինձ պաշտպանում է։ Հետևաբար այդպես փողոցով միայն չի կարելի Նիկոլին փերացնել։ Գիտենք նաև իմպիչմենտի կամ ամուսնավության հայտնելու այդ լծակը կա սահմանադրական առումով, դրան են նաև հակադարձելու Նիկոլը տարբեր մեթոդներով։ Ես կարծում եմ լավագույնը պետք է լինի այս ամենի գուցե միշտ որպես այդ հիբրիդային կամ բաղադրյալ միշտ որ մոդել մշակելը, որը զուգահեռ կտանի այսպես թե ժողովրդի փողոցում ճնշումը, ժողովրդի
ունենալ ժողովրդի կարողանալ բերել փողոց, պահել փողոցում եւ մյուս կողմից նաեւ սահմանադրական դեպքերից միաժամանակ օգտվել։ Եվ ամենակարևորը, ես կարծում եմ, Նիկոլ Փաշինյան այսօր իշխանության ղեկին մնում է միջազգային հովանավորության արդյունքում։ Այսինքն նրան պահում են նաեւ միջազգային հանրության կողմից, իսկ նրանց ովքեր Նիկոլը նպաստավոր է մնա Հայաստանի ղեկին, քանի որ ինչ ցանկանում է անում է, ինչ ցանկանում են պարտադրում են Նիկոլը անում է, և կարող են իր միջոցով ինչ-որ ստացած խաղաղության հասնել գուցե իրենց պատկերացմամբ այս տարածաշրջանից, բայց նրանք կանգնած են Նիկոլի ցիկ, Նիկոլ Փաշտյանի ցիկունքին։ Ես կարծում եմ պետք է Նիկոլին նաև ինչ-որ կերպով զրկել միջազգային այդ լեգիտիմությունից և այդ հովանավորությունից և աջակցությունից ունի, որ ունի։ Ես կարծում եմ այդ կապակցության մեծ բեր կա դրված նաև մեր Սփյուռքի ուսերին, չափազանց Սփյուռքը խառնվելու իրավունքի Հայաստանի ներքաղաքական կյանքին, բայց ես հակառակ համոզված եմ, որ այո, այս հարցում, քանի որ համազգային հարց է, մեր հայկական պետականության հարց է, եւ հայկական պետականությունը պատկանում է ոչ միայն Հայաստանի քաղաքացիներին, այլ նաեւ սփյուռքային, նաեւ արցախայինը, ամբողջ աշխարհացրիվ հայությանն է պատկանում այս պետականությունը, որ ստեղծվել է, դա ամբողջ հայ ժողովրդի, այսպես ասած, պայքարի, մակարումի, դարի շարունակ պայքարի արդյունքն է։ Եվ հետաբար մենք նաև իրավունք ունենք այն դա պահպանելու կապակցությամբ ինչ-որ քայլեր ձեռնարկել։ Ես կարծում եմ, դա պետք է բացահայտի նաև միջազգային հանրության համար, որ Նիկոլը ունի լեգիտիմություն, ունի իրավական ուժ, ունի, այսպես ասած, իրավունք, որից է թուղթ ստորագրելու իրավական առումով համաձայնագրեր կնքելու Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի ժողովրդի անունից։ Ցավոք սրտի Արցախի հարցում մենք չկարողացանք դեռ միջև այստեղ հասնել, եւ հիմնականում Արցախը թուղթներ ինքը չի ստորագրել իրականության մեջ, այնպես ձևակերպես, որ Արցախի իշխանությունները իրենք այդ թուղթը ստորագրեցին, բայց ամեն դեպքում պիտի իր լեգիտիմությունը ստանել հարցականի տակ, իրեն փոխել ամեն կերպ զրկել միջազգային աջակցությունից, եւ ես կարծում եմ, գուցե դա մի քանի կողմից իրեն ճշմարտ տակ դնելով ի վերջո մենք կարողանանք հասնել նրան, որ ինքը գա այն հարցականության, որ ինքը այլևս անելիք չունի Հայաստանի իշխանության հետին, եւ որոշի վերջո հրաժարական տալ կամ հեռանալ կամ իշխանությունը հանձնել մարդկանց, ովքեր կարողանան մեզ հանել այս իրավիճակ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում ռիվյուն էր, մենք տեսակապի միջոցով զրուցում էինք Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող իրավաբան, քաղաքագետ Ռոբերտ Մարկարյանի հետ։ Կհանդիպենք։